Տիկինավանեսյան, կարող եք վիճակագրություն ներկայացնել նաև թե դեպքից հետո քանի քաղաքացի է դիմել բուժօգնության և այս պայդրությամբ արդյոք ունենք դեպքի ստուժած քաղաքացիներ, որոնք շարունակում են առողջապահական հիմնարկներում մնալ և ինչպիսին է նրանց վիճակը։ Մեծ արգու պան վարչապետ, պայթյունից հետո տարբեր մարմնական վնասվածքներով բժշկական կենտրոններ են տեղափոխվել կամ դիմել 62 քաղաքացի, 58-ը առողջացումով դուրս են գրվել, այս պահին 4 քաղաքացի է գտնվում բժշկական կենտրոններում, նրանց վիճակը գնահատվում է բավարար և առաջիկա օրերին ապաքինումով բոլորը դուրս կգրվեն։ Հիմնականում վնասվածքները եղել են կոտրվածքներ, բեկորային, քերծվածքներ, այրվածքներ և բոլորը ստացել են ամբողջական բժշկական օգնությունը և հիմնական մասը հենց առաջին օրը ստանալով տեղում բուժօգնությունը ամբուլատոր կերպով ուղարկել են տուն։ Ով որ անհրաժեշտություն է ունեցել լրացուցիչ միջամտությունների, վիրահատությունների, իրականացվել է, ամբողջ ընթացել է բարեհաջող և բոլորը իհարկե ապահովինով դուրս կգրվեն։ Վիրահատությունները բուժ սպասարկում ամբողջը պետ պատվերով է առաջ։ Միանշանակ ամբողջ օգնությունը և հաջորդիվ, եթե անհրաժեշտություն լինի շարունակական բուժօգնության, նրանք կստանան ամբողջությամբ անվճար։